はい。Եվ Քրիստոս իր հարավոր հարութենեն առաջ եկավ դալու մեծակույն պատկամը բոլոր ժողովուրդներուն, թե առանց խոնարհության, առանց մարզության չկա հարություն, խոնարհություն եւ հարություն, մարզություն եւ հարություն, Քրիստոս եկավ այսօր երկու այս կաղապարները, երկու այս ճշմարտությունները համկուցելու իրարու, ծակազարդի օրը խոնարհության օրն է, եւ Քրիստոսի հարության օրը կյանքի օրն է, եւ այդ կյանքին հրավիրված են բոլոր անոնք, որոնք Քրիստոսի կյանքին նման խոնարհ կյանք մգաբրին։ Սիրելի հարազատներ, սակայն պայմանը մեկ է, երբ խոնար ենք սրդով, հավեստ ենք նկարագրով, ներողամիտ ենք մեր կյանքի վերաբերմունքով, մեր նմաններում նկատմամբ, մեր սրդերը բանալով, մեր ձեռքերը երկարելով, որպես քրիստոնյաներ իրարու ծառայության նվիրվելով։ Ձագազարդի օրը նաև սիրելիներ, երկրի բերքի աճման արագության օր, եւ երկիրը քարնանային այս օրերում գաճի գբտղապերի բլուրներ կուտա, եւ կյանքը անգամը եւս կշարունակվի։ Եկեք ցագազարդի այս օրը աղոթենք, որ աճի մեր համայնքը, աճի քրիստոնյական հավատքը մեր ընտանիքներում մեջ, մեր նոր սերունդի զավակներում մեջ, մեր մանուկներում, պատանիներում, երիտասարդներում մեջ ծնողները թրոշմեն, սերմանեն քրիստոնյական հավատքը, ներողամնության ոգին, խոնարհության կաղապարը, որպեսզի անոնք կարողանան քրիստոնյական շունչով շարունակել իրենց կյանքի երթը։ Թող Աստված օրհնե մեր բոլոր մանուկները ձագազարդի այս օրվան առիթով, եւ եկեք միասնապար հավատքով երկյուղածությամբ մուտք գործենք ավագ շաբաթ, որպեսզի ապրինք Քրիստոսի կյանքի վերջին համկրվանը ապաշխարությամբ, աղոթքով, ծոմապահությամբ դիմավորելու Քրիստոսի հարության դոնը, որով օրհնյալ եք այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Oh,
Yeah.
ծուտյապ ավուզես այուն։ Եթո դեր ժողովուսկո և որդյա ժարանքությունուսկո, հովյա և պաստրասով սոսա հայսեն հետև ինչրեց հավիտյան։ Սա եկ նիվգայություն, զիվգայես ձեպասն լուսույն,
Զի ամենեք ին հավատացեն նոբավ, ոչ էր նա լույսըն այդ զի բգայցեր վասըն լուսուն։ Էր լույսըն ճշ պարիտ, որ լուսավոր ար մեզ ամեն այն մարդ, որ կալոց է աշխար, աշխարի էր, և աշխար նոբար եղեր, և աշխար նոր ատոց անյատ։ Ինչ, ոչ ատվա։